Բարև ձեզ, հարգելի հեռուստադի տողներ, 168 TV-ի եթերում Ռիվյուն է, մեր տաղավարում հյուրընկալել ենք Հայաստանի Հանրապետական կուսակցության գործադիր մարմնի անդամ Սամվել Նիկոյանին։ Բարև ձեզ, պարոն Նիկոյան, շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար։ Ես էլ եմ շնորհակալ։ Պարոն Նիկոյան, Սահմանադրական դատարանը ըստ էության որոշել է, որ սահմանադրության մեջ անկախության հռչակագրին հղումը իրավական ուժ չունի, մի հատված մեջ բերեմ, ասվում է, որ ինքնիշխան ժողովրդավարական, սոցիալական եւ իրավական Հայաստանի Հանրապետության Սահմանադրությամբ ուղղակիորեն ամրագրված շրջանակից դուրս հռչակագրի որևէ դրույթի սահմանադրական, առավել եւս սահմանադրության անփոփոխ դրույթի իրավական ուժով ոչտված լինելու ուղով շարժվելու հետևանքային ազդեցությունը սահմանադրական երկիշխանության վտանգի ներուժով հռչակագիրը վերածելու է զավակին, խժռող ծնողի։ Սա չի եղել ոչ հռչակագրով, ոչ էլ սահմանադրությամբ հետապնդվող նպատակ։ Կարող ենք արձանագրել, որ Ադրբեջանի հերթական պահանջն է կատարվել, քանի որ տևական ժամանակ Ադրբեջանն էր պահանջում փոխել սահմանադրությունը, մասնավորապես հռչակագիրը։ Այս որոշման հետ կապված գուցե դուք այլ տեսակետում եք։ Դա միանշանակի է, բոլորսեր կարծես թե սպասում ենք, ինչպես է Նիկոլը այդ հարցը լուծելու, որովհետև տարիներ շարունակ ես ասում եմ, Նիկոլը ունի անասնական վախ Ալիևից, անասնական վախ Ալիևից կա։ Եվ բնականաբար այդ վախի արդյունքներում նա ինչ պահանջում է, Նիկոլը կատարում է։ Հերթականությամբ դες ամբողջ տարիներին այսպես նայենք, պատերազմից իշխանության գալուց անմիջապես հետո, առավելևս պատերազմից հետո շատ բաներ ինքնակամ խոնարհաբար նվիրել է, հիշում եք առաջին ինքը Գորիս Կապան ճանապարհի մասին հայտարարեց, այնուհետև տարբեր գյուղերի մասին էր խոսում, այնուհետև դա Վարդենիսի մասին, մի խոսքով բոլոր աստիճանաբար դրանք խոնարհաբար ինքը զիջում է։ Բնականաբար երբ Ալիևը այդ նման պահանջ դրեց, մտածում ենք Նիկոլը դա ինչպես է անելու։ Ինքը չի կարա որպես ողնաշար ունեցող ղեկավար փորձի դիմակայել, դիմադրել կամ ինչ որ պատճառներ գտնել կամ չգիտեմ ինչ անել եւ այլ եւ այլ։ Ինքը պետք է անպայմանորեն զիջի, անպայմանորեն, չկա ուրիշ տարբերակ, այլևս գույություն չունի, ինքը անպայմանորեն պետք է զիջի։ Այս զիջման այս ձևն է գտնել, բայց հետաքրքիր է, ես այդտեղ այդ բառակապակցությունների մեջ կարծես թե այնտեղ սկզբից սկսել էին իրավական տերմիններ օգտագործել, այո, եւ վերջինը որ գալիս է որպես զավա, ինչպես զավակին խժռող ծնող, զավակին խժռող ծնող։ Ինձ թվում է, որ այդ սահմանական դատարանի դատավորները իրավաբանական կրթություն չունեն, խոսում են սահմանադրության մասին, խոսում են սահմանադրական նորմերի մասին, հա, բայց օգտագործում են քաղաքական տերմիներ եւ օգտագործում են բարիահոգեբանական կամ, չգիտեմ, հռետորաբանություն, ասեմ, ինչ ասեմ, ամեն դեպքում ոչ իրավական, ոչ սահմանադրական եւ ոչ սահմանական դատարանին հարիր տերմինաբանություն։ Ինչից է։ Ինչ թվում է իմ կարծիքն է, գրե տվել են, ասել են, արեք, կարդացեք։ Բերել ենք ձեզ, մենք ենք բերել, այստեղ նստել եք, աշխատավարը տուն եք պահում, հա, դե առեք սա կարդացեք, որովհետև կարծում եմ նրանց մեջ իրավաբանի այդ չի մեռը եւ իրանք հասկանան, որ սահմանական դատարանի դատավորը այդպես տերմիններ իրավունք չունի օգտագործելու, զավակին խժռող ծնող, չգիտեմ ինչ եւ այլ եւ այլ։ Այդ որտեղ են անցել, որ դասագրքում է նման հիմարություն իրենք կարդացել, որ հիմա դուրս են տալիս, գրը տվել են, ասել են, առեք կարդացեք։ Դա իմ կարծիքն է, որ ես ասում եմ։ Երկրորդը, իրենք հասկանում են, թե չէ, դրա արդյունքը, հետևանքները եւ այլ եւ այլ։ Դա ագրեսիան է, դա ադրբեջանական ագրեսիայի այսպես կոչած խաղաղ ձևն է, որի վնասը ռազմական ագրեսիայի եւ սրա։ Հլա չգիտես, որն է ավելի վտանգավոր մեր պետության համար։ Իրենք օժանդակում են ադրբեջանական ագրեսիային։ Այդ փողը, որ ասում են մենք ընտանիք ենք պահում, չէ՞, այդ փողը, որ տանում եք ձեր տուն երեխեքին, կերսնում, երեխեքին բացատրեք, որ սա ձեր հայրենիքի գին ենք մենք բերել, այս հացը, որ դուք ուտում եք, մեր կողմից վաճառված, ծախված հայրենիքի գին ենք բերել, առեք կերեք։ Ինչպես շատերը կարան հպարտորեն աշխատավար ստանեն տուն, ասեն, առեք, սա այն արյան գինն է, մեր զինվորների արյան գինն է, իմ փայը է սա, բերել եմ, առեք կերեք, նույնն էլ իրանք կարան ասեն, մեր կողմից վաճառվող հայրենիքի գինը, առեք, երեխեք, կերեք։ Մնում է երեխեքը հասկանան դա։ Պարոն Նիկոյան, թեև Հայաստանի իշխանությունները հայտարարում են, որ Ադրբեջանի սահմանադրության մեջ են խնդիր տեսնում, տարածքային պահանջներ եւ այլն, բայց չեն պահանջում Ադրբեջանից, որ փոխի։ Այո, չեն կարա պահանջել, Նիկոլնովա որ պահանջի, ասում եմ, անասնական վախ ունի, ումից ինչ պահանջի։
չի կարող նա պահանջել, չի կարող նա խոսել, չի կարող, դուք հասկանում եք, ես մի օրինակը բերում եմ, շատերից ասում են կոպիտ օրինակա, դուք տեսեք, երբ երկու շուն կռվում են, մեկը մեկին գզում է, չէ՞, չկա որևէ դեպք, որ այդ շունը կարողանա նորից գնա փորձի մրցակցել, չկա այդպիսի բան, բայց մեր ժողովուրդը, այսպես կոչված ժողովուրդը, 660,000 սատանական տիպը, նորից որոշեց, որ Նիկոլը պետք է գնա ալի դեմ բանին շայրը պաշտպանի, այ այսպես է պաշտպանում, ձեզ ծախում է, ձեզ վաճառում է, ձեր երեխեքի, մեր երեխեքի արյունը վաճառեց, հիմել նա հայրենիքն է վաճառում, որտեղ ունի ձեր նման հենարան։ Բայց նույնիսկ այս պահանջների կատարման պարագայում Ադրբեջանը չի դադարում նորանոր պահանջներ ներկայացնել։ Հիմա Հիկմետ Աջիևը, Ալիևի օգնականը խոսել է այն մասին, որ Հայաստանը պետք է հրաժարվի որևէ ռազմական ալյանսից, եւ այստեղ շատերը հիշում են Նիկոլ Փաշինյանի գործողությունները հապկի դեմ, նշում են, որ դա էլ Ադրբեջանի պահանջ փաստորեն։ Նրանք, գիտեք ինչպես է, սատանան, իսկ մեր ճշնամին սատանա է, այստեղ գտել իրեն հարմար գործընկեր, դա Նիկոլն է, որը եւս սատանա է։ Չկա պահանջների վերջնակետ, չկա այդպես բան, չի կարող լինել, չի կարող լինել, եթե պատմությունը մոռացել են ոմանք, հա, Մատթեոսը ասած նա, եթե հիշողություն չունես, անասունես, մարդ անասունես, տարբերում է հիշողությամբ, սրանք հաստատ հիշողություն չունեն, որ թշնամին էր թուրքը, այսպեսին է, մի բարձրում գրավե, չի բավարարվի դրան, այդ բարձրում կօգտագործի մնացածին իշխելու համար, մնացածը գրավելու համար, վերցնելու վրա, ճշելու համար, դա է պատմությունը, դա է ցույց տվել, իրենք դա չեն հասկանում, ամեն օր մի բան զիջում են եւ Հայաստանը օղակի մեջ է, ամբողջ ժամանակ բոլոր ռազմավարական նշանակության դիրքերը, բարձրունքները, ամեն ինչը նրանց ձեռքին են այլևս, ու շարունակում են արդեն նոր ձեռք բերած օգտագործել կոդեմ, ինչպես այս Սամգան դատարանի այս դավաճանական ճառը, հա, ինչպես է ցանկացած դիք, որ դու զիջել ես, հիմա նոյեմբերանում ի՞նչ է, շատ ավելի խոցելու վիճակում ենք, նախկինում դա այնտեղն էր, որ այնպիսի դիրքեր ունենք, որ ճշնամին երբևիցե այնտեղ չէր կարող առաջ գալ, կահավորված դիրքեր ունենք, հիմա ամենաթույլ օղակներից մեկը արդեն այնտեղ է, յուրաքանչյուր նոր զիջում ավելի է թուլացնում, ավելի ուժեղացնում ճշնամուն, եւ նրա ախորժակը ավելի է բացում, իրենք ասում են ավելի անվտանգ են դարձրել նույն կիրանցը, դե ամեն մի հիմարություն դուրս են տալիս, հայրենիքը զիջել են դավաճանաբար, բերել են մի հատ սյուն են տնգես, ամեն ասում են սար ժանապատվության, թե խաղաղության, հա, արա դու հիմար չեք, նրանք թկած ունեն ձեր վրել, ձեր արժանապատվության վրա, ու ամեն օր թքում են, ամեն օր, ուղղակի ցավը նրան է, որ դուք դա նորմալ եք տանում, բայց ամբողջ աշխարհը խրճում է մեր ժողովուրդը, որ այս ժողովուրդն արժանապատվության վրա են թքում, արժի որ ձեր վրա թքում են, դուք դա վաստակել եք, ու ամեն օր վայելում եք դա, այս ազգին հեռու պահեք դրանից, ամեն ինչին իրանք բանը գտում են, դավաճանություն, հայրենիք տալ, ասում են արժանապատիվ խաղաղություն, դուք հասկանում եք, ամեն ինչին կարող են անուն տալ, կրցնել ու այսպես գնահատել, բայց հաջողում է այդ քարոշչությունը փաստորեն, ես համաձայնում եմ, գիտեք ինչ է, հաջողում է ոչ թե ազգի մոտ, ազգը գիտի եւ գնահատականը տվել է ու տալիս է, դա հաջողվում է իրենց ժողովրդի մի մասի մոտ, որոնք դեռևս չեն կարողում ինքնուրույն վերլուծել ու մտածել, իրենց համար վտանգավոր է մտածող ու վերլուծող մարդը, վտանգավոր է, դրա համար ամեն ինչ, ամեն մի ամենասրիկա քարոշցությունը, ամենաստոր քարոշցությունը, ամենատխմար ու տգետ, որ կարող է ծիծաղ առաջացնել բոլոր կողմից, բայց իրեն գիտեն, որ կան մարդիկ, որ դրա գերին են, կան մարդիկ, որոնք անընդունակ են ինքնուրույն մտածել, վերլուծել, կան մարդիկ, որոնք հայրենիք չունեն, չեն հասկանում, այ իրենց թիրախը դա է, եւ նրանք չեն ուզում հանկարծ այդ մարդիկ մտածեն, եւ ինչպես շատերը ասում են, ներողություն, մենք չգիտենք, որ սատանային ենք բերում, ամեն դեպքում մնացածին ուզում են պահել իրենց ազդեցության տակ, հանկարծ այդ մարդիկ չմտածեն, իրենց կեղտոտ ստոր քարոշությունը լսում են նրանց գլխին ուղեղի, որ չմտածեք, այ մեր այս թեզերը դուք օգտագործեք, ով խոսի հանեք ձեր գրպանց, օգտագործեք այս թեզերը, հանկարծ չմտածեք, այո, մտածող հայ մարդը իրենց համար վտանգավոր է, Արցախի կորստից 1 տարի անց այս իշխանությունները ամեն կերպ փորձում են փակել Արցախի հարցը, որևէ կերպ չեն անդրադառնում Արցախին, նույնիսկ այն պարագայում, երբ միջազգային ամբիոններից տարբեր պետությունների ղեկավարներ
կամ օրինակ նախընտրական քարոզարշավի ընթացքում ԱՄՆ նախագահի թեկնածուն, Կանադայի արտաքին գործերի նախարարը եւ այլն խոսում են Արցախի մասին։ Սա ինչպես հասկանալ։ Այսինքն միջազգային հանրության օրակարգում դեռևս կա Արցախի հարց, Նիկոլ Փաշինյանը փորձում է փակել այն։ Նիկոլ Փաշինը իր ամբողջ կյանքի նպատակն է եղել, հա, որ այդ հարց չկա, տեսեք, վերջում խոստովանել է, որ 10 թվականը Օլգա Իշխանցյան գլու է, այն ժամանակ պետք է հանձնեի։ Հայրենիքի պատկերացումները այդպիսին է նա, եւ այդպիսին փորձեց քարոզել ժողովրդի մեջ, եւ ժողովրդի այսպես ասած մի մասը մեր ինչ գործ ունեի, զինվորը մեր, հայ զինվորը գնա Արցախում, թող գա կապանում, խաղաղա կապանում, բան չեր հասկանում, որ կապանում խաղա, որովհետեւ հայ զինվորը կանգնած էր Ջաբրայելում կամ Ֆիզուլում կամ այնտեղ էր կանգնած, նրա մար կապանում խաղաղ էր։ Ասում չէ, մեր իմ տղան թող գնա կապանում ծար, որովհետև այնտեղ խաղաղա։ Դուք տեսել եք այսքան ժամանակ կապանում հայ զինվորը զոհվել։ Դա էր դատողությունը։ Այդպեսին էր։ Եվ ինքը կարողացավ օգտագործել ու գնաց այդ ճանապարհով։ Ուղղակի գիտեք, ես ինչ եմ ուզում ասել։ Բոլորը պետք է հասկանան մի բան։ Այս ամբողջ մարդկության պատմությունը դա պատերազմների պատմություն է։ Պատերազմները ազգի ժողովրդի կեսագործնության կեսատարածքի մասին է։ Բոլոր պատերազմները կեսատարածքի մասին են։ Դուք նայեք, որ երկրներն են այսօր հզոր եւ կաղարմա աշխարհի ճակատագիրելուց են, ովքեր ունեն բավարար չափով կեսատարածք։ Նայեք Ռուսաստանի տարածքը, Չինաստանը, Հնդկաստանը, Ամերիկան եւ այլ հզոր երկրներ այդ ունեն կեսատարածք։ Չունես կեսատարածք, դու չես կարող ազգողություն ունենալ։ Այդ 29000 քառակուսի մետր անոց այդ լեռների քարտեզը, որ առելա ձեռը քուչեգենգե բոլորին ցույց է տալիս, դա ընդամենը վերարտադրություն եւ արտագաղթի քարտեզ է։ Ուրիշ բան չի, մենք 42000 կիլոմետր քառակուսի համար գտնում ենք, որ սա այն բավարար կենսատարածքն է, որի վրա միգուցե անկախ պետություն կարողանա գոյություն ունենալ։ Այնինչ ինքը առելա ցույց է տալիս, անկախ պետության համար բավարար կենսատարածք չի։ Ինչքան էլ ինքը ուզում է անկախ անկախ ասի, որ անկախը քեզ գնաց է խոնարհվել բանի Էրդողանի իր տունը քեզ գնաց է խոնարհվում նրա առաջ, եթե անկախ ես։ Դե գնացել էր խնդրելու, որ Ադրբեջանի հետ հարաբերությունները միջնորդի դեր ստանձնի ստերությանը, Էրդողանի հայտարությունը դա էր։ Բան չունեմ ասելու, նախ ասեմ, ի սկզբանե ասեմ, որ ես դեմ չեմ Թուրքիայի նախագահի հետ այդ հանրապետության, Հայաստան հանրապետության ղեկավարը, այն էլ այս պայթյունավտանգ տարածաշրջանում այս ժամանակներում հանդիպումա։ Անկեղծ ասած, ես դեմ չեմ դրան։ Վերջովերջո Թուրքիայի հետ հանդիպել են նաև նախկինում, այո, իշում եք արձանագրությունները եւ այլը, բայց այնտեղ հանդիպում են հավասարը հավասարի հետ միջազգային հարտակներում, միջազգային աշխարհի տերերի հովանու ներքո։ Այո, այդպես է։ Արժանապատվի հավասար հավասարին չեն կանչում իրենց տուն ու վերևից այսպես հայացքը, որ նայում ես, մի անգամ ասեցի, ոնց որ թուրքը խոզի մսի նայ։ Այդ հայացքը, իսկ նրա ծիծաղը աղվեսի, այսպես հասկանում է իր անհետ վիճակը, նեղվում է դրանից, կեղծ աղվեսի ծիծաղը դեմքին, ամոթ հարա, եթե 18-ին, 19 թվականին հիշում ես ինձ հոխորտանքներ, Պուտինի հասցեին, տո չգիտեմ, հապկի գլխավոր քարտուղարեր ձերբակալում, Պուտինին չէր դիմավոր արհամարականեր խոսում, բայց ի՞նչ եղավ այդ քո ամբարտավանությունը, դուխը ի՞նչ եղավ, այ գլխարկները մոռացել ես, այդ մեդ գլխարկը դել Էրդողանը ինձ խոսի, ի՞նչ եղավ այդ քո դուխը, քեզ նսեմաց է ստորաց է Էրդողան դեմ, եթե դու այդքան դուխով տղա էր, Պուտինին հայում էր հապնել հետը եւ այլ եւ այլ, հələ ես չեմ ասում ինչեւ էս վերջ իրադարձուն, հին ի սկզբան է հապկի գլխավոր քարտուղարին, որը բան արեցիր, ձերբակալեցիր, դա հարվածեցիր հապկին, ոչնչացրեցիր հապկին, դու բարյուապես հարվածեցիր, բայց այդքան դուխով տղա էր, բայց ի՞նչ եղա քո դուխը, քեզ ստորաբար ասենց քսնվում Էրդողանին։ Էրդողանն ասաց, խնդրել է, որպեսզի միջնորդի դեր ստանձնի Ադրբեջանի հետ հարաբերություններում, այսինքն ասում է, որ միջնորդներ պետք են, Ռուսաստանի միջնորդությունից հրաժարվում է, արևմտքի միջնորդները հրաժարվում է Թուրքիան, Ալևն ասում է, այդ տղա գնա այնտեղ խնդրի, չոքի, նրա միջնորդությունը կընդունեմ, դու իմ ու իմ մեծ աղբյուրը արանքում պետքա լինես, քո ամբողջ անկախությունը այ իմ ու մեծ աղբյուրը այս Թուրքիայի ու Ադրբեջանի մեջտեղում դու պետքա լինես, քո անկախությունը այդքանով է այս անկախ, այնքանով է այս անկախ, ինչքան մենք թույլ ենք տալիս, քեզ ուղարկում ենք այնտեղ, այսա քո տեղը, գնա այնտեղ,
Եվրոպական բոլոր հարթակները մերժվեց, այո։ Ռուսական հարթակը մերժվեց, այո։ Դա ասում է երկկողմ բանակցություններն ավելի արդյունավետ են։ Բա երկկողմ եթե արդյունավետ են, բա քեզ գնացել չոք է Էրդողան դեմը, խնդրում ես որ միջնորդի։ Միջնորդ ես ասում, չէ՞։ Մերժեցիր, չէ՞, Ռուսաստանին։ Արևմուտքին մերժեցիր, չէ՞։ Թուրքիան։ Թուրքիան պետք է քեզ օգնի, հա, գնացել ես չոքել ես որ օգնի, օգնում է։ Թուրքիայի օգնությունը նոր չէ որ մենք գիտենք ոնց է օգնում Թուրքիան։ Տեսել ենք, գիտենք, պատմություն կա, դուք չգիտեք այդ պատմությունը, մոռացել եք։ Դուք Հրանտ Մատևոսյանի ասած այն կենթանին եք, որը հիշողություն չունի, բայց ազգը ունի հիշողությունը։ Ու ամեն օր ձեր վարքագծով, ձեր տգետ վարքագծով ու արտաքին քաղաքականությամբ ու անվտանգության ձեր հայեցակարգով ամեն օր դուք ստորացնում եք, դուք տեսեք Ամերիկայի Միացյալ Նահանգների այս նախընտրական պայքարի դրվագից դուք հիշեցրեք, որոնք խոսում են նաև անվտանգության արժանապատվության։ Ամբողջ աշխարհը հասկանում է, որ հայ ազգի արժանապատվությունն է նսեմացված, հաղթել են արժանապատվությունը, ամենավտանգավորը եւ դու հանձնում ես ու արժանապատվություն դա ջարդվում, հասկանում եք, աշխարհը դա հասկանում է, սրանք չունեն արժանապատվություն, իրենք չեն հասկանում դա, իրենք իշխանավոր են, 30 հատ մեքենաներով կարող են շարժվել, հա, մի 300 հատ անվտանգության աշխատողներ պահել, վայելել կյանքը եւ վերջ, իրենք արժանապատվությունը դա են հասկանում, որտեւ իրենք չունեն ազգային արժանապատվություն։ Ըստ ձեզ Նիկոլ Փաշինյանը ինչու չէր մասնակցել Բայդենի հրաժեշտի ընդունելությանը։ Ես չեմ կարող դա ասել։ Ես չեմ կարող դա ասել։ Բայդենի վարչակարգը բավականին ակտիվ աջակցում էր Նիկոլ Փաշինյանին։ Դե երևի կամ Ադրբեջան, կամ Թուրքիան թույլ չեն տվել, որովհետև նման արտաքին քաղաքական խնդիրները պետք է նրանցից, այլևս նրանց թույլտվության պետք է լիներ։ Մեզ մեղադրում են, այ որ դուք Ռուսաստանի վասալն եք, չգիտեմ, ֆորպոստն եք, չգիտեմ, SNN-ն են, հա՞։ Ռուսաստանի թելադրում է արտաքին քաղաքականությունը, այդպես մեղադրանքներ կա, չէ՞։ Հիմա խնդրեմ, Ռուսաստանի ժամանակ մենք եւ ՆԱՏՕ-ի հետ էին կարողանում զորավարությունների մասնակցել, եւ արևմուտքի հետ ունենք փայլուն հարաբերություն, եւ Ամերիկա Միացյալ Նահանգների, եւ Եվրոմիության, վերջովերջո ՍԵՊԱ այդ համագործակցությունը փայլուն կերպով ընդ որում, բոլոր ասում են, այ դրա համար էսպես եղավ, Հայաստանի Հանրապետությունը անժամանակ բոլոր իր գործընկերների հետ խաղում էր, բայց այսինքն Ռուսաստանը հստակ նախորդ գիտեր մեր համագործակցությունը ինչ ուղղությամբ եւ որքանով է, որը չէր կարող հագասել մեր հարաբերությունը Ռուսաստանի հետ, դա հստակ էր, չկար գախտի ինչ որ բաներ, մեկը մյուսի, չկար միտեղ մի բան ես խոսում, գնումս այնտեղ մի բան ես խոսում, որի արդյունքում սա մտածում է, որ այդտես ստեղ ասեցի, այնտեղ ասեցի, խապեցի, անցավ, դու նրան չես կարող խապել, մտածում որ չեն ծեծում իրան, ասենք չեն չապալախում, ուրեմն անցել է, չէ, նրան քո հայրենիքի հերն են անիծում։ Տարածաշրջանը երրում է, բավական մտահոգիչ լուրեր են գալիս Լիբանանից, իսրայելական բանակի հետևակամուտք է գործել Լիբանան եւ հրետանին անցել է հարցակումների աշխարհագրության ընդլայնմանը։ Այս ֆոնին Նիկոլ Փաշինյանը առավոտյան գրառում է կատարել, ես մեջ բերեմ։ Սոցիալ հոգեբանության տեսանկյունից մեր առաջնային խնդիրներից մեկը հետեւյալն է. հայի յետին խելքը բերել էականորեն առաջ։ Ինչպես ցա հասկանալ, պարոն Նիկոյան։ Այդ լավ է, որ ինքը ասում է հային հետին խելքը բերել առաջ։ Դա նշանակում է այն փորձը, որ ունի հայ մարդը, բերել առաջ, առաջնորդ դրանով։ Այսինքն գնալ անցյալը։ Անցյալը դա նախորդ իշխանությունն է, նախորդի նախորդը, նախորդն է, պատմությունն է, իսկ բոլորին մերժել ես, բոլորին։ Նորես հասկացել, որ պետք է հային հետին խելքով, այսինքն փորձով առաջնորդ, նորես հասկացել, ուշ ես հասկացել, բայց ես հասկացում եմ, որ դու հասկացել ես։ Դա ուղղակի ժողովրդի ականջին հաճով բաներսով, այ ես արդեն հասկանում եմ, որ պետք է փորձով առաջնորդել, մտքով առաջնորդել, մտածել, 10 չափել նոր մեկ կտրել եւ այլ, չէ, դու կտրտում ես 10 անգամ նոր մեկ մտածում ես, կտրելուց հետո, այլապես ես վիճակին մենք չենք հասնում, դու չես հասնում մեր երկիրը ես վիճակի։ Այն որ պայթյունավտանգ իրավիճակի ակնհայտ է, ակնհայտ է այս իսրայելական ակտիվ գործողությունները
նպատակը մեկն է նաև հնարավորին ձևով ամեն ինչ անել, որպեսզի Իրանին նաև ներքաշել այս պատերազմի մեջ։ Իրանի ներքաշումը այս պատերազմի մեջ նշանակում է Ամերիկայի Միացյալ Նահանգների նավատորմը, որ կանգնած է, մտնի Ամերիկայի Միացյալ Նահանգները մտնեն ուղիղ ռազմական գործողությունների մեջ Իրանի դեմ։ Մի վայրկյան անգամ չեմ կասկածում Ադրբեջանի ակտիվացում այդ հարցում, որովհետև այսքան տարի Իսրայելը Ադրբեջանին պահել է, սնել է զենքով, ամեն ինչով եւ այլ եւ այլ մասնագետներով, եւ հիմա բնական է, որ իրենց հարաբերությունը արդեն ռազմավարական մակարդակ են, Ադրբեջանը կողքի չի մնա այս հնարավոր այդ պատերազմի էսկալացիայի դեպքում։ Բնական է մեր համար Իրանի ցանկացած նրա անկախության կամ նրա ռազմական հզորության այս տարածաշրջանում նրա դերերի թուլացումը մեր համար կործանարար է։ Այդ առումով մենք շատ մտահոգից բան ունենք։ Տարածաշրջանում այլևս չկա մի երկիր, բացի Իրանից, որը շատ հստակ իր դիրքորոշումը արտահայտում է, այո։ Նիկոլա Փարրեղ ձևը ոչնչացրեց մեր ռազմավարական գործընկերությունը Ռուսաստանի հետ, դարձրեց արդեն Հաժեմ ճշնամական տերմինը չասեմ, դարձրեց հակամարտային կամ առհամարական կամ չգիտեմ, ամեն դեպքում դրական բարերով չես կարող բնտագրել։ Դա այն Ռուսաստանն էր, որի հետ մենք ունենք համաձայնագրեր, որի հետ գործարան են գնում, մենք զենք են գնում, որը մեզ հսկական չափի ռազմամթերք է անվճար տրամադրում։ Մենք պետք է արածը գնահատենք, լավն է գնահատենք, վատն է գնահատենք։ Իսկ ինչու հանգարց ստացանք վատը, բա 10 թվականից այդ հարվածները որ տալիս էր, մտածում ես մի օր դա չես ստանալու, մտածում ես ինչ է, իրանք պետքա բռնեն քեզ ծեծեին, որ դու հասկանայի, որ քե չէ, հայրենիքով դու պատասխան տվեցիր, մենք քո ապա շնոր կառավարման եւ վարկագծի անկախատեսելի վարկագծի պատճառով հայ ազգը պատասխան տվեց իր երկրով, իր հայրենիքով, սա է խնդիրը։ Բայց այստեղ նաև Ռուսաստանի խնդիրն է, որովհետև եթե Հարավային Կովկասը համարում է իր շահերի գոտի եւ պատժում է Նիկոլ Փաշինյանին հայրենիքի գնով, այստեղ լուրջ խնդիր կա նաև Ռուսաստանի հետ։ Գիտեք, երկար այս ամբողջ տարիներին, որ շփումների դրսի պարլամենտական հետ կամ գործադիր իշխանության հետ նման դեպքում շատ հստակ ասում են, մեզ շատ դու մեզ մի սովորացրեք, շատ հստակ է, մի սովորացրեք, դուք չգիտեք մեր շահը ոնց են գնահատում եւ այլ եւ այլ։ Իրենց համար այդ խնդիրը ինչ որ հետա ապագայում շատ արագ լուծվող կլուծեն իրենց հարմար ձևով, իրենց հարմար բանով, իրենց երկրի շահով։ Դուք տեսեք հիմա ինչ է կատարվում Լավրովի արտահայտությունը Օսիա եւ Աբխազիայի նկատմամբ։ Այ մենք օժանդակ ենք, որպեսզի երկխոսության մոտորապես, դա գիտեք չէ ինչա, դա ասում է, այ եթե հաղթի վրացական այս իշխանությունը, ապա հնարավոր է, որ ես փորձեմ ինչ-որ ձևով այդ խնդրի կարգավորմանը մասնակցել, ինչ-որ ստատուս, ինչ-որ էս, ինչ-որ հարաբերություններ եւ այլ եւ այլ, դա է ասում։ Այսինքն այն երկու ժողովուրդները, որ իրենց համարում էին 30 տարի իրենց ազգային խնդիրները լուծված, հիմա Արցախի ճակատագրերը արդեն իրենց աչքի առաջ պետք է ունենան։ Բայց Ռուսաստանն ավ հեղինակազրկվեց տարածաշրջանում, նույն Արցախում։ Գիտեք, Ռուսաստանը բացարձակ նշանակություն ունի Արցախում հեղինակազրկվել է, թե չէ։ Ինքը եթե Ուկրաինայում հաղթանակ տանի, ինքը թկած ունի մնացած մանրմուններ բանի մասին, հաղթողին չեն քննադատում, չեն դատում, լա, հաղթողին չեն դատում, հաղթողը մի ճիշտ է եւ արդար է։ Այդ պատմական այդ բանաձևումը Ռուսաստանը շատ լավ են հասկանում, իմպերիալ պետություն, նրանք գիտեն, որ հաղթողը միշտ արդար է ու ճիշտ է։ Դրա համար են աջակցում Ադրբեջանին։ Թեկուզ, թեկուզ, իհարկե։ Պարոն Նիկոյան, հիմա մեզ դիտողները կասեն, շատ լավ, իրավիճակը բավականին վատ է, պայթյունավտանգ է, Նիկոլ Փաշինյանը ամեն ինչ զիջում է Ադրբեջանին, իսկ ինչ է անում ընդդիմությունը կամ ինչ է առաջարկում այս իրավիճակում։ Ընդդիմությունը կոնկրետ մենք 16 թվականից հետո հայտարարել ենք եւ 18 պատերազմից հետո, 18 թվականից հետո հստակ ենք հայտարարել, պատերազմից հետո ավելի լսելի ձևով։ Յուրաքանչյուր օրը, որ մնում է Նիկոլը իշխանության, հայրենիքի կորուստն է։ Այս 6 տարի ու կես ժամանակը ապացուցեց ամեն օր, ամեն վայրկյան նրա իշխանության մնալը կորուստ է մեր պետության ու հայրենիքի համար։ Ամեն օր մենք կորցնում ենք, ամեն օր կորցնում ենք։
ինքը կարող է վայրկների մեջ է, ինքը կարող է մարդկանց ուղեղների լվանալ, ուղեղների վրա ազդել, հեծանիվներ քշել, չգիտեմ ինչ անել եւ այլ եւ այլ։ Դա կապ չունի, որ ամեն օր մենք հայրենիք ենք գործում։ Մի վարկյան մնալը վտանգավոր է։ Հիմել ենք ասում։ Դու մտեր ամեն ինչ անկումը ինչ որ սաման ունի, որ այդտեղ պետք է կանգնես։ Բայց պարզվեցօր չկա այդ անկման մագարտակը։ Ալևը արդեն խոսում արեմության Ադրբեջան վերադառնում, ասեն դա Սունիկն է։ Արցախը մարսես, մինչև այդ չէր խոսում, չէ՞։ Այնքան տգետ էին, տկարամիտ էին, որ չեն հասկանում, որ Արցախը մարսելուց հետո ինքը հաջորդն է ուզելու։ Հիմա Սունիկն է ուզում։ Եվ ամեն օր դրա մասին է խոսում մարտաշունչ տեսքով, ինչպես խոսում էր Արցախը։ Ոչ միայն Սունիկը, ոչ միայն Սունիկը, արեմության Ադրբեջանը Հայաստանից բավականին շատ տարածք են ելել։ Եթե ոչ ամբողջ Հայաստանը։ Դե։ Կմնա Երևանի կենտրոնական սրճարանը, այսպես ասած, այն ոգևորված ժողովուրդը, որ մեկ-մեկ էլ գալիս են Սպյուրքից, Մոսկվանից, արա ի՞նչ է, կուզում ալ դես էլ լուսավոր սրճարաններ, սենս փառեղ կյանքը վայել բան։ Էդա նրանց մտածածը, մեկ իրենց հայատում թափած ասֆալտով, հա՞։ Եվ զապատական չեմ ասում, քարաբա չես տեսը։ Ինչ գնահատականի մասին է խոսքը, ինչի մասին է խոսքը։ Հերքո հայատը տես ասֆալտին ու վերջ, ի՞նչ գնալով, ի՞նչ բան ասֆալտը տապել է քո հայատում։ Ինչ ես ուզում։ Այդ մարդ ուղեղով իր ամբողջ երջանկությունը իր հայատի ասֆալտի մեջ է, վերջ։ Հայրենիքի մտածելակերպը չկա։ Դա իմչալյոց, այսպես ասենք, դա ոչ թե քարոշցություն է, ոչ թե ուզում ենք ինչ-որ մարդկանց վիրավորել, յուրաքանչյուր ազգի մեջ է մարդկանց որոշակի խմբականակ առաջնորդում են, որտեղ հաց այնտեղ կած, ով է շես փալանը կարկախոսով։ Դա ժողովրդի կարկախոսն է։ Ազգի կարկախոսը ուրիշ է։ Իրեն հայատի ասֆալտով չարաշնդող ընդհանուր պետության շահերով ու դժբախտությունով իր հայրենակիցների, իր հայրենիքի սահմաններով մտածող մարդը, դա ազգն է։ Ազգը ցավոք սրտի հիմա ազգի դեմ ամեն օր պայքարել են։ Սկզբից քարոշցությամբ, այս 6 տարին ուղիղ բռնաճնշումներով, բռնարարներով տկարացել է ազգը։ Մնացել է, հա, ժողովրդն է ինքը իշխում, եթե ժողովրդն է, արդյունքը լինում է սա։ Պարոն Նիկան, մենք մեր հարցազրույցը սկսեցինք սահմանադրական դատարանի որոշումից, բայց շատ քննարկվեց, որ սեպտեմբերի 24-ին, երբ որ նիստ էր գումարում սահմանադրական դատարանը, ընդդիմությունը գետ 1 ակցիա չարեց սահմանադրական դատարանի դիմաց, ինչով վեր սա պայմանավորված։ Այսպես ասենք, Սահմանական դատարանը Նիկոլի գործիքներից մեկն է։ Եվ շատ կան այդպիսի գործիքներ։ Մենք հասկանում ենք, որ տեսեք, սրբազան շարժում հաճախ քննչական կոմիտե էր գնում, ոստիկանություն էր գնում, դատախազություն, մարտահրավերների պաշտպան եւ այլ եւ այլ։ Հասկանում եք։ Դա գործիքներն են, որ Նիկոլը օգտագործում է։ Բայց բոլորս հասկանում ենք, չէ՞, Հայաստանն ունի մեկ պրոբլեմ, որի անունը Նիկոլ է։ Անդիմությունը պետք է պայքարի Նիկոլի դեմ։ Հաջող է պայքարում, անհաջող է պայքարում, կազմակերպված է, արդյունավետ է, ոչ արդյունավետ է։ Գիտեք, բոլորը ինչ որ գնահատականներ են տալիս, քննադատում են, այս են անում, այն են անում եւ այլ եւ այլ։ Ես ասում եմ, 18 թվականից բոլոր շարժումներին բոլոր մասնակցել եմ, որ ասում են, հա, ինչ արելու, ասում եմ, լավ է լինելու։ Հետո ասում են, բա, տեսա, լավ չէ, ասում, ցավ տարամ, լավ է լինելու։ Եթե այնտեղ կան մարդիկ, որոնք մտածում են այսպես ու պատրաստ են այսպեսի վարքագիծ դրսևորելու, թամաշա անողներով հայրենիք չես փրկի։ Սա առաջի պատրաստ մենք հաղթեցինք, ոչ թե թամաշանելով ցավ տվում, չնայած շատ դեր այդպեսին է։ Ազգը կարողացավ մոբիլիզացնել ժողովրդին եւ մենք հաղթանակ տարանք։ Դա այդպես եղավ։ Նույնն էլ հիմա փողոցում, նույն պատերազմը, նույն պայքարն է, նույն ավելի այսպես ճշնամտ համագործակցող ու մեր ազգային շահերի հանդեպ ճշնամտաբար տրամադրված իշխանություն է, նրա դեմ էլ պետք է պայքարել։ Այդ առումով ընդդիմությունը, այո, ընդդիմությունը պետք է կարողանա, չգիտեմ, պետք է կարողանա, պետք է անի, չգիտեմ ինչ, բայց պետք է անի։ Ասում են պետք է ընդդիմությունը վերջը կոնսոլիդացվի, որ հնարավոր լինի իրավիճակ փոխել, բայց ընդդիմության ներսում բավականին մեծ խժդժություն է։ Տեսեք, ընդդիմությունը բոլոր ժամանակներում ընդդիմության մեջ միշտ էլ խժդժություն եղել է, որովհետև ընդդիմությունը լինում են տարբեր՝ արտաքին քաղաքական հայեցակարգային տարբերություններ, ներքին տարբերություններ լինում, հին խնդիրներ են լինում,
Բայց Սրբազանի առավելությունը, մեծությունը նրանում, որ ինքը փորձեց վերացնել այդ բոլոր տարբերությունները եւ ասել, եթե դու գտնում ես, որ ունենք մեկ խնդիր, մեկ չարիկ, Նիկոլա, Սատանան եւ դրա դեմ մենք պետք է պայքարենք, ապա չկա նախքին, ներկա, ավելի նախքին, ավելի ներկա եւ այլ եւ այլ։ Չկա արեմտամետ, ռուսամետ եւ այլ եւ այլ։ Բոլորս է այստեղ կանգնած է միմյանց կողքի եւ պայքարում ենք Նիկոլի դեմ։ Եվ ինքը հաջողությամբ մինչեւ հիմա, կարելի ասել, հաջողությամբ այդ թեզը իրականացնում է, իրագործում է իր վարքագծով, իր պայքարի ձևով եւ իր քարոզչությամբ։ Ինչ անել, որ այս անգամ շարժումը հաջողի։ Այսպես ասեմ, մարդիկ, որ գալիս են այնտեղ, պետք է պատրաստ լինեն իրական պայքարի։ Խոսքը խաղաղ, աննազանդության ձևով պայքարը, խաղաղ պայքարի մասին է խոսքը, բայց եթե 60,000 մարդ հրապարակում պահանջում են գործողություններ եւ սրբազան ասում է գործողություններ ուզում են, վաղը ժամերին մենք պետք է խաղաղ ձևով ակցիա իրականացենք, շրջապատենք կառավարության շենքը, խաղաղ ակցիա։ Եվ քանի մարդ եկա այդ 60,000-ից, այստեղ է ամեն ինչը թաքնված։ Իհարկե դժվար է, երբ բանակը խղճուկ այնտեղ ողորմելի վիճակում է, փողը բանակից կտրում, բերում է ոստիկանության է թվականակով աճեցնում, այսպես ասած զինում, մեքենաներ գնում, պարգևադրում, ոչ գիտեմ, մեդալներ տալիս, մեծարում եւ այլ եւ այլ, որովհետեւ բանակը հայրենիքինն է, իրենը չի, հայրենիքն էլ չի, բանակն էլ իրենը չի, հա։ Ոստիկանությունը ապահովում է իր իշխանությունը, իր վայելքներն է ապահովում, դրա համար բանակից կտրում, բերում է ոստիկանությանը, ֆինանսավորում է, եւ ոստիկանությունն էլ անում է ավելի, իրեն պահում է ազգի հանդեպ, ազգային հետաքրքրության հանդեպ ավելի վայրագ է իրեն պահում, քան ադրբեջանական հատուկ ջոկատները։ Սա է խնդիրը։ Այսինքն հասարակությունը պետք է դուրս գա փողոց, միակ ճանապարհը դա է։ Միակ ճանապարհը դա է, այլ ընտրանք չկա։ Կամ պետք է ոչնչանաս, որպես ազգ, որպես մարդ անհատ, արժանապատվություն, անհատը նա է, որ ունի ազգային պատկանելություն, ունի ազգային արժանապատվություն, մարդկային արժանապատվություն, հայրենիք, պետություն եւ նրա շահը։ Եթե դու չունես դրանք, հա, այնտեղ ասենք ենթադրենք դրոշ ունի կամ այնտեղ ունես ղեկավար, որը կարա գնա ամենտեղ իրեն թելադրեն եւ ինքանի դա, որտեղ դու չունես ազգային արժանապատվություն, մարդկային եւ պետական արժանապատվություն, դու պրծնում ես, դու չկաս արդեն։ Աշխարհը հիմա ով է մեզ ընդունում, ով է հարգում մեզ, դու կարող ես ասել։ Ոչ մեկը ուզում են օգտագործել։ Արեմուտք ուզում է Ռուսաստանը դեմ օգտագործել, միգուցե Ռուսաստանը ուզում է արեմուտքի դեմ օգտագործել։ Միգուցե չէ, Պուտինը լավ էլ աջակցում էր Նիկոլ Փաշինյանին, թե 20 թվականից հետո, երբ որ այստեղ Նիկոլ Փաշինյանի հրաժարականն են պահանջում, ասում էր Նիկոլ Փաշինյանը դավաճան չի, թե 21 թվականի ընտրությունների ժամանակ ու դրանից հետո, երբ Նիկոլը գնաց խավոր շտաբով, այնտեղ բոլորը նրան պատիվ տվեցին, դա հենց այդպես չէր։ Թուրքական շանտաժը կար, ադրբեջանական թուրքական շանտաժը, որ զորքը մտցնեմ, եւ երկրորդը ռուսականը իմ կարծիքով ամենահզորն էր, որ ընդունեք։ Մենք միշտ մեղադրում ենք մեր զինվորականներին, այն ժամանակ գեներալներին, բայց պատկերացրեք նրանք ինչ իրավիճակում էին հայտնվել։ Շնորհակալ եմ ձեզ հետաքրքրի զրույցի համար։ 168 TV-ի եթերում Ռիվյուներ, հետևեք մեր հետագա թողարկումներին։